158 քառակուսի, 3 ննջասենյակ, 3 սանհանգույց, 4 բաց պատշգամբ, ընդամենը 350 հազար դոլար արժի։ Արաբկիրում ենք, բոլորին հայտնի Բանջարանոցում։ Սա հյուրասենյակն է, բաց պատշգամբով, բավականին լուսավոր, հարմարավետ, գույքով, տեխնիկայով։ Եկեք դուրս գանք բաց պատշգամբ, ցույց տամ տեսարանը։ Նորակառույց շենք է, 6-րդ հարկ, տեսարանը դեպի կամուրջ, Հրաչյա Քոչար փողոց, պատշգամբն է բավականին հարմարավետ, մեծ է։ Գնանք նայենք մնացածը։ Հյուրասենյակը ունի եռակողմ լուսավորություն։ Այս հատվածում սանհանգույց, պահեստասենյակ, առանձնացված շատ մեծ խոհանոց, շատ լուսավոր, ներկառուցված պահարաններ էլ կա շատ ու տեխնիկա։ Ննջասենյակների հատվածը առանձնացված է։ Սա առաջին ննջասենյակն է, ինչպես նշել եմ, որ ունենք 4 պատշգամբ, բոլոր սենյակները ունեն բաց պատշգամբ։ Սանհանգույց, լոգասենյակ, երկրորդ ննջասենյակը, բոլոր սենյակներում կա օդորակիչ, իմիջիայլոց, եւ հիմնական ննջասենյակը իր առանձին լոգասենյակ սանհանգույցով բավականին մեծ, հարմարավետ է, շատ լուսավոր ու իդեալական տարբերակ է գնելու ու բնակվելու համար։